թեք շատ կարևոր է, որ ապագա ազգային պետության, ազգային կառավարությունում, պետական կառավարման համակարգում լինի տեղեկատվության նախարարություն, որը կհամադրի ամբողջ տեղեկատվությունը և նաև ինչու՞ չէ, եթե մենք խոսում ենք մանիպուլյացիաների մասին ազգային տեսանկյունից, այնպես մանիպուլացնի ազգերը հասարակությունը, ուրիշ տեղեկատվությունը ամենամեծ ազգային զենքն է։ Տիրապետել տեղեկատվությանը, ես կարծում եմ, տիրապետում ես այն ամենին, ինչով որ դու պետք է քո պետությունը կառուցես։ Չեմ ասում, որ արհեստականորեն որոշակի նպատակադրմամբ վերածեցին Սփյուռքի նախարարությունը, իհարկե այդ վերդահությամբ նախարարություն ունենալը մի քիչ մնացած է, բայց Սփյուռքի նախարարության դերակատարությունը և Սփյուռքի հետ կապերը կարևորագույն խնդիր են հայ ժողովրդի համար։ Խոսվեց նաև դրամավարկային քաղաքականությունից, տնտեսական ակտիվությունից, շատ հետաքրքիր տեղեկություններ տվեց, անշուշտ նույնիսկ ուշացած են այն տեսակետը, որ պետական միջոցները պետք է ամփոփվեն Հայաստանի կենտրոնական մամուլում։ Եվ մենք չենք մտածում նաև այն մասին, որ մեր տարբեր բնակավարներում մեր ռազմավարությունը պետք է կազմակերպվի նախ որտեղ է մեր ազգային անվտանգության ռազմավարություն երկու անգամ ունեցել ենք, քիչ թե շատ, իհարկե վերջին արտագրած ռուսական ռազմավարությունից է բավականին սխալաշատ, բայց մենք չունենք տնտեսական ռազմավարություն, չունենք կրթության և դաստիարակության ռազմավարություն, բնակավարներ, որոնք պետք է զարգանան համապատասխան ծրագրերով, և պետք է լինի ծրագրերի մասին օրենք, որը ծրագրեր, որոնք ունենան օրենքի ուժ, և կառավարությունների փոփոխությունը չի ազդի այդ ծրագրերի իրականացման վրա։ Միայն այս ձևով է հնարավոր ունենալ պետություն և մտածել ազգային պետության մասին և ստեղծել տեղեկատվական համահայկական համակարգ և գիտելիքը ամփոփել այդ համակարգերում և հնարավորություն տալ, որպեսզի մեր ժառանգությունը մշակութային, պատմամշակութային ժառանգությունը, թանգերնային ժառանգությունը, գրադերնային ժառանգությունը կարողանա կապ ունենալ տեղեկատվական համակարգերի հետ և հասանելի լինել նաև էլեկտրոնային միջավայրում։